Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հանձնարարականով Նուբարաշենի ճանապարհը կառուցվում է։ Արդեն մի քանի օր է այդ մասին նաև տեղեկացրել ենք Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հանձնարարականով մեծ թափով սկսվել է ժողովրդի վարորդների համար պատուհաս դարձած Նուբարաշենի այս հատվածում, որտեղով կապում է ճանապարհը դեպի Արարատի և Կոտայքի մարզեր, հիմնովին կառուցվում է ճանապարհը։ Արդեն տեսնում եք, հսկայական աշխատանք է կատարվել փորման ուղղությամբ ու հիմա դեռ շարունակվում է։ Իմ տեղեկություններով հենապատը լինելու է 11 մետր խորություն է ունենալու, հենապատը ճանապարհի լայնքը լինելու է 7 մետր, որ հենապատը ամբողջությամբ պահելու է ու այլևս նստվածք, փլուզում տեղի չեն ունենա։ Հիմա այս պահին մասնագետերը տեսնում եք, շարունակում են աշխատանքը, նույնիսկ իմ տեղեկություններով շաբաթ կիրակի օրն են աշխատում։ Իսկ եթե լայնացնելու են, այդպես էին ասում, մոտ 7 մետր է լինելու ճանապարհի այս բաց տարածքի հաշվին ընտիր ա լինելու։ Մի քանի ամիս ոչինչ, ժողովուրդ ջան։ Սպասենք, որպեսզի այս ճանապարհը որակով հանձնեն շահագործման։ Աշխատանքները հսկողությունը քաղաքապետի Տիգրան Ավինյանի հանձնարարականով դրվել է տեղակալի վրա, ով ամեն օր, այդպես են ասում շինարարներ, հիմա այնտեղ ճանապարհաշինարարներ այդպես են ասում, այնտեղ ընդմիջում են անում, ասում է ամեն օր քաղաքապետի տեղակալը գալիս է, նկարում է, ոնց որ ասում են դակլատ է տալի քաղաքապետին։